կոնտրոլը ընտրելով քվեատերթիկը ըստ էության կատարում է քվեարկության տվյալ քաղաքական ուժի օգտին, իսկ եթե նա ցանկանում է նաև տարածքային ցուցակի տեխնացումին ընտրել, ապա քվեատերթիկի հակառակ կողմը կատարում է համապատասխանաբար միասնական նշումային տեխնացումի անվան դիմաց, ում օգտին նա տվել է իր քվեը։ Ինչ վերաբերում է ձայների հաշվարկի մեխանիզմին, ապա խնդիրը տվյալն է, ուրեմն մի քանի քայլ է իրականացվում, առաջին որոշվում է այն հուսակցությունները, հուսակցությունների դաշինքը, որոնք հաղթահարել են 5-7% անոր շեմը, այնուհետև իրենց ստացած ձայներին համամասնորեն որոշվում է նրանց ստացած մանդատների քանակը, մանդատների կեսը վաշվում է համապետական ցուցակի տեխնացումների միջև, մյուս կեսը տարածքային ցուցակների միջև։ Տարածքային ցուցակների պարագայում հիմք է ընդունվում նորից տվյալ տարածքում կուսակցության ստացած քվեները, նրանցով որոշվում է, թե յուրաքանչյուր տարածքում որքան մանդատ է ստանալու տվյալ կուսակցությունը, և երբ արդեն կսկսվի մանդատների վաշման գործընթացը, այդ ժամանակ, թե կոնկրետ ում պետք է հասնի, այդ ժամանակ արդեն հիմք են ընդունվում տվյալ տարածքում տվյալ տեխնացիայի ստացած ձայները։ Կներեք, Ժևիկն էլ ցուցակում քիչ վերապահումով էր մոտեցել այդ տարածքային ցուցակներին, ասելով, որ այստեղ գումարների բաժանման, այսպես ասենք, հա, մտահոգություն ու մտավախությունը կա, ու ուրիշ ձևակերպումով էին իրագ այդ ամենը ասել, բայց մտահոգություն իհարկե հայտնել այն այդ ցուցակների հետ կապված տարածքային, հատկապես որ այսքան շատ թուղթ է շրջանառվելու, այսքան շատ խնդիրներ է առաջացնելու, հաշվարկի հետ կապված այդ մեխանիզմները կա, ինչպես պետք է արվի, որպեսզի զերծ մնանք ինչ որ հարցը ամենատարբեր հանգամանքներ իրենում բարձրացրեց եւ այնուհետեւ եզրանում արվեց, երևի թե հարցից սկսեմ, իհարկե եթե մենք ունենք նոր գործառույթներ, եթե ընտրական օրենսգրքով արդեն ամրագրված են քվեակարգի նոր էլեմենտներ, ակնհայտ է, որ որոշակի առումով ծանրաբեռնվելու են նաև տեղամասային ընտրական հանձնաժողովները, ովքեր իրականացնելու են քվեների հաշվարկը, և բնականաբար նրանք հաշվելու են նախ կուսակցությունների օգտին տրված ձայների քանակը, ապա տվյալ կուսակցության տարածքային ցուցակում ընդգրկված յուրաքանչյուր տեխնացիայի օգտին տրված ձայների քանակը։ Ծավալային առումով, իհարկե, սա տարբերվում է նախկինում նրանց կատարած աշխատանքից, ինչը ենթադրելու է ավելի, ուրեմն, աշխատանքի մեծ ծավալ, բայց կարծում եմ այն ժամկետները, որոնք ամրագրված են ընտրական օրենսգրքում, այդ ժամկետներին համապատասխան տեղամասային ընտրական հանձնաժողովները ունեն հնարավորություն լիարժեք ծավալով իրականացնելու տվյալության արդյունքների ամփոփումը։ Իսկ չեք կիսում այդ կարծիքը, որ այստեղ լինելու է փողերի, այսպես ասած, կռիվ, ի՞նչ կապ ունի մեկը մյուսի հետ, ես չեմ կարողանում պատկերացնեմ, և անկեղծ ասած ես չեմ հիշում, որ նման ձևակերպում եղել։ Ու քիչ արկելի ձևակերպություն է։ Ամեն ինչը պետք է ներկայացվի ոնց որ եղել է։